վերջին օրերին խոսակցություններ է շրջանառվում, որ ԿՊ-ն ցանկանում է, որպեսզի Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցության падգամավորները, որոնց բացակայության թիվը գերազանցում է, մանդատից զրկեն։ Ինչ կասեք, եթե արդյոք հնարավոր է, որ մանդատից զրկվեք, եւ եթե իշխանությունը Ողջունելի արենակիցներ, ազգի մանդատից ինչ կլինի հետո խորհրդարան։ Լուրջ բաներով զբաղվեք։ Մեկնարկում ենք մեր հանրալուրջ, անլուրջ թեմաներ են, դրանք դամես բացարձակ իմաստ։ Ողջունելի արենակիցներ, իրավական գործընթացների բացատրենք բանկասին, այսպես մեր դիմեն համանդրական դատարանը դառնալու որոշում կայացնի բացակայությունների հարգելի կամանալի մասին։ Բացարձակ հիմա երական չի, դամես չի հետաքրում մեր խնդիրը ուրիշ օրակարգով։ Բացարձակ մանդատների հարցը մեզ համար Պարոն Ղազարյան, հիմա քաղաքական ընդդիմությունը ստեղծվել է։ Իհարկե ճգնաժամ է քաղաքական, որը պետք է ավարտվի իշխանության հերացմամբ։ Միայն։ Շնորհակալություն։ Առաջին ելույթի համար Արամ Մարտեվանյան։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ես